38-ից 40 37-ից 40% է քավակնում համամասնականով, սակայն նաև խոսեցիք սոցիոլոգական հարցումներից, որով բարգավաճը ավելի ձայներ ուներ։ Այդ հակասություն չեք տեսնում այդ ինչի հիման վրա է, այդ դեպքում դուք այդքան ձայնի հավաքում։ Իհարկե հակասություն չեմ տեսնում, ես այնտեղ հստակ նշել եմ պատճառները։ 2007-ի համեմատ այսօր հանրապետականը ավելի շատ այս պահին տոկոսներ ունի, եւ 2007-ի սոցիոլոգիական հարցումների հետ համադրելով այսօր մեր ստարտային իրավիճակը շատ ավելի լավն է։ Ինչ եմ սա ասում, նույն 2007-ի մենք նույն ձեռնի շահառուցում ունենք մարտին 11%, սակայն մայիսի հանրությունների արդյունքում հավտեցինք իրենց 18%-ով։ Հիմա նույն այդ դինամիկան պահպանում վերելու է, որովհետեւ հանրապետականի ընդրազանգված ամենակայունն է։ Կա նաեւ երկրորդ պատճառը։ Սոցիոլոգիական հարցումները ցույց է տալիս, որ ժողովուրդը հիմնականում ընտրության օրը կարևորում է ազգային հիմնախնդիրների լուծումը, իսկ ազգային հարցերում հարցվածների 54-ից 58%-ը նախապատվություն տալիս է հանրապետականին, այսինքն ազգային հարցը դա հայ-թուրքական հարաբերություններն են, ցեղասպանությունն է, Ղարաբաղի հարցն է, պետության արտաքին հեղինակության, միջազգային հեղինակության բարձրացման խնդիր կա, տարածաշրջանային անվտանգության խնդիր կա, ընտրողը գնալով ընտրելու ավելի շատ կարևորում է այդ հարցերը, քան թե բարեգործությունը։ Եվ հաշվանալով այս ամենը, նաև այն, որ դեռևս չի սկսվել քաոս հրաշալից, մենք շատ բան ունենք ասելու և ներկայացնելու մեր հասարակությանը և այդ դինամիկան, գալիս ենք այն եզրակացության, որ եթե այն ժամանակ մենք հասնենք 33.8%, ապա նման ստարտային պայմաններում և հաշվանալով նաև այն հանգամանքը, որ հասարակության մեծամասնությունը ազգային խնդիրների լուծումը կապում է բացառապես ՀՀԿ-ի հետ, շատ իրատեսական է 37-ից 40% հավաքել միայն համամասնականով։ Մի այսպիսի հարց էլ այսօր պարոն Նավասարդյանի ծննդյան կապակցությամբ եք հավաքված։ Որքան ես հիշում եմ, պարոն Նավասարդյանը միշտ չափից դուրս կորեկտ էր իր բոլոր հրապարակային ելույթներում, բայց հանրապետականը բարգավաճի հետ այդպես կծողական ինչ-որ խայթոսների ժամանակ երբեմն իհարկե փոխադարձաբար կորցնում է կորեկտությունը։ Ինչ է կարծում, եթե պարոն Նավասարդյանը այդ ամենը չտեսներ, ինչպես կգնա հետ։ Ես ներելով հարցերին չեմ ցանկանում պատասխանել, մի բան գիտեմ, որ եթե պարոն Նավասարդյանի ստեղծած Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը գրում է ճիշտ ուղղությամբ, եւ աստված տա, եթե պարոն Նավասարդյանը մեզ վերևից տեսնի, հաստատ ինքը ուրախ կլինի, որ իր ստեղծած կուսակցությունը գործում է իբարս Հայաստանի Հանրապետության եւ իբարս հայ ժողովրդի։